Լոռու մարզի Ալավերդի քաղաքն ու Հարևան Վրաստանի Քոբուլեթին 6 տարի առաջ ստորագրել են եղբայրացման համաձայնագիր եւ այդ օրից մինչ այժմ բարեկամական կապերը երկու քաղաքների միջև ոչ միայն ամրապնդվում են տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, այլև զարգացում ապրում։ Փոխադարձ այցելությունները եղբայրացած քաղաքների պատվիրակությունների անբաժանելի մասն են կազմում տարիներ շարունակ։ Այս անգամ հերթ Ալավերդցիներին, ովքեր պաշտոնական հանդիպումների հետ միասին Քոբուլեթի էին տարել նաեւ հայկական մշակույթը։ Մենք շարունակելու ենք մեր արտաքին կապերի ընդլայնումը, որպեսզի հնարություն տանք ինչպես մեր համակարգացիներին հաղորդակից լինել այլ ժողովուրդների, այլ ազգերի մշակույթին, արվեստին եւ մեզ այլ պետություններում կուտակված համայնքային կառավարման փորձին։ Այնպես էլ ինքներս ներկայացնենք մեր բարեկամներին այն, ինչով մենք հարուստ ենք։ Արդյունաբերական Ալավերդին ու զբոսաշրջային Քոբուլեթին իրականացնում են համագործակցության մի քանի ծրագրեր։ Այս անգամ բարեկամ քաղաքեր մեկնել Ալավերդու մշակույթի տան ժողգործիքների համույթը, Սեպտովի ափին տեղադրված բացօթի ապեմում նրանց հետ մեկտեղ Վրաստանի ազգային մշակույթին ծանոթացան ոչ միայն մեր պատվիրակները, այլև զբոսաշրջիկները։ Մենք սովորական ընկերներ չենք, այլ ընկերություն ենք անում ընտանիքներով։ Այս 6 տարին մեզ շատ բան է տվել, ավանդույթ է դարձել Մշամարտի համատեղ մրցաշարի անցկացումը։ Մենք քննարկում ենք բիզնես կազմակերպման և ընդլայնման հարցեր, ուսումնասիրում միմյանց փորձը տարբեր բնագավառներում։ Մեր պատվիրակները մշտապես դրական լիցքերով են վերադառնում և պատմում ձեր հյուրընկալ ազգի մասին։ Զբոսաշրջության զարգացման ոլորտում Քոբուլեթի կուտակած փորձը մեր պատվիրակների ուշադրության կենտրոնում է։ Զբոսաշրջային ենթակառույցների, այդ թվում հյուրանոցային բիզնեսի զարգացումը հետաքրքրում է Ալավերդցիներին։ Լուրջ ծրագիր է իրականացնում, ինչպես միջազգային կազմակերպությունների աջակցությամբ, այնպես էլ մարզպետարանի և պետական աջակցությամբ Թումանյանի տարածաշրջանը մարզային զբոսաշրջային կենտրոն ձևավորելու։ Հեռանկարային եկամտաբեր ոլորտ է, բազմաթիվ սոցիալական խնդիրների լուծման ճանապարհ է, նոր աշխատատեղերով ապահովելու ճանապարհ է։ Մեր պատվիրակները պաշտոնական հանդիպումներից զատ եղան Քոբուլեթի մշակույթի պատմության թանգարաններում, ընկերական հանդիպումներ ունեցան ֆուտբոլի դաշտում, նվերներ փոխանցեցին միմյանց և մշակեցին հաջորդ հանդիպումը։ Ալավերդու պատվիրակները հայրենի քաղաք վերադարձան եղբայրացած քաղաքի ներկայացուցիչներին հյուրընկալելու սպասումով։ Ալանա Հապետյան, Ժան Գալիսյան, Երկիրն Այսօր, Լոռի։